կպատմե Խրաց թագավորներին հեքիաթը։ Դի համար անհրաժեշտ տեսարանները մեզ համար կնկարի Սերոփը։ Շատ դարեր առաջ Բենարեցում իշխում էր բրահմարվածա աշկան։ Նա թարդ իրական էր և ժողովուրդը սիրում էր նրան, բայց նա շատ էր ուզում իմանալ մեկն ու մեկից մի մասին ճշմարտությունը։ Եվ նա այդ մեկին նախ փնտրեց արքունիքում, բայց ոչ ոք ոչ խոսք չասաց նրա մասին։ Արքան ստիպված դուրս եկավ պալատից, որպեսզի իմանար իր հարցի պատասխանը։ Հարցրեց ամեն պատահողի, չէ՞ որ հասա քաղաքից այրամասը, բայց դարձյալ ոչ ոք ոչ խոսք չասաց նրա մասին։ Նա որոշեց քաղաքից դուրս փնտրել ճշմարտությունն ասողին, կանգ նստեց ու ձգտված հեռացավ քաղաքից։ Պատահեց այնպես, որ նույն այդ ժամանակ Քոզալայի մոլիկ արքան նույնպես փնտրում էր մեկին, ով կասեր իր մասին ճշմարտությունը։ Բենարես վերադառնալու ճանապարհին բրահմադատան հանդիպեց դիմացից եկող մոլիկին։ Իսկ ճանապարհը շատ նեղ էր, ու կարգ իրար կողքից անցնել չէին կարող։ Մոլիկ արքայի կարապանն ասաց բրահմադատա արքայի կարապանին. «Կարգդ մի կողմ քաշիր, անցնենք»։ Իսկ մյուսը պատասխանեց. «Հոն մի կողմ քաշիր, իմ կարգում Բենարեսի արքան մեծն բրահմադատան է, իսկ իմ կարգում Քոզալայի Մոլիկ արքան է»։ «Դու պետք է զիջես ճանապարհը»,  ասաց մոլիկի կարապանը։ «Մենք երկուսս էլ թագավոր ենք»,  մտածեց բրահմադատան։ «Ո՞վ պետք է զիջի ճանապարհը»։ «Հարկավոր է պարզել, եթե նա ինձանից երիտասարդ է, ուրեմն պարտավոր է զիջել ճանապարհը»։ Բայց պարզվեց, որ երկու թագավորներն էլ նույն տարիքի են։ «Քո արքան իմաստուն է»,  «Փոթորիկը նա ուժով է հաղթում»,  «Հեզությանը հեզությամբ, բարությանը բարությամբ, չարությանը չարությամբ»,  այսպիսին է Մոլիկ արքան»։ Իսկ այժմ բրահմադատա արքայի կարապանի հետն էր պատասխանելու։ «Բարկությանը նա հաղթում է համբերությամբ, չարությանը բարությամբ, ժլատությանը հաղթում է ընծաներով»։ «Ճշմարտությամբ է պատասխանում ստախոսին»։ Այսպիսին է բրահմադատան։ Լսելով այդ, Մոլիկ արքան ու իր կարապանը դուրս եկան կարգից և ճանապարհ տվեցին Բենարեսի արքա մեծն բրահմադատային։ Բա՞…